Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Քանի որ մեր ժողովրդի այսօրվա հրատապ, ամենահրատապ թեմաներից մեկը իհարկե գնաճն է, որին մենք սպասում ենք եւ որի մասին մենք ասում էինք, սակայն այսօր այն պահն է, որ ոչ միայն գնաճի մասին ասել, այլև համապատասխան լուծումներ առաջարկել, գործուն եւ ռեալ լուծումներ։ Բայց մենք տեսնում ենք, որ մեր առաջարկած օրենսդրական նախաձեռնությունները մերժվում են եւ այն արմատական լուծումները, որ քաղաքական մեծամասնությունը դրա մասին մատնանշում է, ցավոք մենք կարծում ենք, որ շատ մոտալուտ լուծում չեն ստանալու։ Հիմա պարզ բան է, եթե մենք խոսում ենք տնտեսագիտության մասին, ես ասեցի թվերից այն օրը, հիմա նորից ուզում եմ ասեմ։ Հիմա տեսեք, 30-ը եթե փոքր է 100 դրամից, ուրեմն մենք պետք է տնտեսագիտության մասին մոռանանք։ Եթե մենք ասում ենք եկամտահարկը պետք է իջեցնել, որի արդյունքում 3400 դրամ խնայվում է, դա բաժանվում է 30 օրվա եւ ստանում ենք 100 դրամ, իսկ դոշ ծեծելով հարկային օրենսգրքին կողմ քվեարկած ուրեմն մեր գործընկերները քաղաքական մեծամասնության, որ 24-ը 4%-ից իջացրել են 23%-ի, այդ 1.4%-ը օրական անում է 30 դրամ, ամսական 900 դրամ։ Հիմա եթե 30-ը ավելի մեծ է, քան 100 դրամը, ապա մենք տնտեսագիտության մասին պետք է մոռանանք։ Ոնց եղավ, որ այդ դեպքում մենք միաձայն կողմ քվեարկեցինք, որ 24-ը իջնի 23-ի, իսկ այս դեպքում մատնանշում ենք, որ ուրեմն 3400 դրամը փոքր թիվ է։ Առաջ անցնելով ասեմ հետեւյալը. այո, եթե մենք հավատում ենք, որ 17 թվականին 6%-ի մոտ տնտեսական աճ կա, հաշվարկեք 5.7 տրիլիոն դրամը մեր համախառն ներքին արդյունքն է։ Դրա 1%-ը տնտեսական աճ, 1%-ը հաշվարկեք, ստացեք 57 միլիարդ դրամ, հարկեր հնա հարաբերակցությամբ հաշվեք այդ 20.5 կամ 21%-ը ստացեք 12-13 միլիարդ դրամ։ Ինչի մասն է խոսքը։ Այսինքն պարզ հաշվարկ կա։ Հիմա այդ հաշվարկները ամեն անգամ չենք ներկայացնում։ Վերցրեք էլի եմ կրկնում, հնան, հարկեր հնա հարաբերակցությունը 1% տնտեսական աճը, բազմապատկեք տնտեսական աճով, ստացեք մի թիվ, բերեք դրեք այդ ուրեմն փոխհատուցման, գնաճի զսպման կամ չգիտեմ մյուս տնտեսական ցուցանիշների հիմքում ստեղ որևէ խնդրեմային բան չկա։ Եվ քանի որ հայտարարություն եմ անում, երկրորդ թեզը ասեմ, եթե հիշում եք դեկտեմբերի երկրորդ կեսին, երբ որ ստեղ արտահերթ ռեժիմով վերել էին 500-600 էջանոց օրենքներ, մենք ասեցինք, որ 99%-ը պատգամավորները չի կարդացել, տեխնիկապես դա հնարավոր էլ չի։ Եվ սեպտեմբերից մինչև դեկտեմբեր մենք քառօրյայի փոխարեն աշխատել ենք երրորդյա։ Եվ հետո էլ ես նշեցի այն ժամանակ, որ եթե սեն շարունակվի, երկօրյա էլ չենք աշխատելու։ Հիմա ինչ է ցույց տալի։ Եթե մենք անցում ենք կատարում խորհրդարանական կառավարման, եւ կառավարությունն է մոնոպոլ ձևի ձևավորում խորհրդարանի օրակարգը, որտեղ падգամավորների օրենսդրական նախաձեռնությունները մերժում են, այնքան են մերժում, որ падգամավորները չեն էլ ուզում օրենքների նախագծեր գրել, եթե սեն շարունակում ենք մի օր ենք աշխատելու քառօրյաներում։ Կոչ եմ անում ազգային ժողովին, մենք էլ ձեզ հետ միասին եւ խորհրդում քննարկենք, որպեսզի կառավարությանը պարտադրենք, բերի օրենքների այնպիսի բեռնվածություն, որ մենք կարողանանք նորմալ աշխատենք։